Գիտես, ցավալի է, երբ որ մարդը Քրիստոսի անունը կանչում է, բայց դենց էլ այդ հայտնությունը, որ հավիտենականության հայրը, հələ սրտի մեջ չի ծնվել, որովհետև հələ այն մանուկ Հիսուսն է։ Հələ դենց մանուկ է մնացել է։ Հələ հզոր արքա չի դառել, հələ հավիտենականության հայր չի դառել, հələ խաղաղության իշխան չի դառել։ Դենց մանուկ Հիսուս մնացել է։ Ու գիտես, սիրելիներս, երբ որ մարդիկ այդենց շարունակում են մանուկ Հիսուսին հավատալ, ոչ մի բան իրենց կյանքում չի փոխվում, որովհետև չեն ուզում մեծանան, չեն ուզում ճանաչեն զորավոր Աստծուն, որը որ սատանային արդեն հաղթել է, ոչ թե պիտի հաղթի, այլ արդեն հաղթել է։ Սիրելիս, մի թող Քրիստոսը քո համար մանուկ մնա։ Մի թող Քրիստոսը քո համար ասես, մի հատ մեզի մանուկ ա ծնվե, ու նայես ասես, մի ֆիլմ կա, ասում է, վայ, էս ինչ անուշ բալիկ ա, բայց Քրիստոսի հարս եկեղեցին ասում է, իմ փեսան ա։ Ամեն։